Star News-ն արդեն տեղեկացրել է, որ այսօր ևս շարունակվում է Տավուշը հանուն հայրենիքի շարժման քայլերթը։ Բագրատ Սրբազանին միացել են շատ հայ հայտնիներ, հասարակական և մշակութային այլ գործիչներ։ Այսօր Սրբազանի կողքին են կանգնել նաև լեռները կհիշեն հեռուստասերիալի թիմը. Ելենա Արշակյանը, Ելենա Բորիսենկոն, Ռոմելան և Գևորգը հենց հիմա հրապարակում են։ Ավելի վաղ հայտնել էինք, որ Սրբազանին են միացել նաև Անահիտ Կիրակոսյանը, Ռիփսիմե Ելինյանը, Նազենի Հովանիսյանը, Լիանա Վանոյանը, Անայիս Սարդարյանը և այլք։ Star News-ը ձեզ է ներկայացնում հրապարակված հոլովակները։Ինչպես ասում են Շամշադինու ժողովուրդը։ Բարև ձեզ։ Բարև։ Եթե նա ապագայի հարցերն ալուծի։ Ոյ ուտեմ ես քեզ Տերօրնի։ Տերօրնի ձեզ լավ եղեք։ Լավ եղեք Տերօրնի ձեզ։ Մենք միասին ներկել մեր հոգու մեջ Ովքեր գոռացին, ճչացին, կանչեցին եւ այլն, իմացեք, որ նրանք մեզնից չեն ուղակի։ Մեր շարժը, մեր երթը շատ լուրը, շատ հաստատ, շատ ինքնավստահ, շատ օրտնված, շատ աստծով, շատ հայրենիքով ու շատ հաղթանակով։ Չկա, մենք ենք մեր նարկոբարոններով, կրիմինալով եւ եւս մի քանի սևազգեստ մարդիկ։ Նես չի որ մարդ կա ու հիմա հրաապարակում է 20,000-ից ավել մարդ չկա, այնպես մարդ չկա, ժողովուրդ, այս մարդիկ չեն։ Այս ինչ որ տեսնում եք, այս իրականությունը չի համապատասխանում։ Հենց որ գնացեք ձեր օրակարգին հետևեք։ Մի հատ նայեք ինչ է կատարվում մետրոյի կայաններում։ Այս հենց հերթեր են գոյացել։ Իդեպ այսօր ազատ օրը։ Հայ Հայաստան, հայրենիք ու Արցախ։ Հայ Հայաստան, հայրենիք ու Արցախ։ Մենք մի 10 հոգով սենց հավաքված ենք, սենց 10 հոգի ենք ընդհանուր։ Սպասում ենք, որ Սպասում ենք, որ Սրբազանն է նոր տեսան, այսի մոտ 23 հոգով գալիս են։ Մարդ չկա, ժողովուրդ, այսքանս ենք։ Հասել ենք ծովագյուղ մենք։ Մեծ մասը հասել է, մնացած բոլորը գալիս են ոտքով, այն կողմից երթով, մենք մի քիչ ավելի շուտ եկանք, որտեղ ես լրիվ թաց էի, եկել ենք փոխվելու։ Ու հնչում է ասենց մի հատ հարց, տեսնես ով է Անայիս Սարդարյանի հովանավորը։ Բացում եմ գաղտնիկը, Անայիս Սարդարյանի հովանավորը Տեր Աստված է։ Լավ ջան, լավ։ Ինձ բոլոր ճանաչող մարդիկ գիտեն, որ այստեղ ես չէի լինի, եթե լիներ Կուսակսակաշա։ Այստեղ ես չէի լինի, եթե լիներ Աթորակրի։ Դուք գիտեք, որ այստեղ եմ, որովհետև ես վաղը Մոնթեին ու Լուսային պատասխան տալու ունեմ։ Ինչ է իրանում դու, երբ որ եկեղեցում ուզում էին ոտնահարեին։ Ինչ է իրանում դու, երբ որ քրիստոնեական ճիշտ արժեքները, մեր հայկական, պատմական, մեր ամեն ինչը փորձում էին նսեմացնել։ Ես կասեմ, որ բալես, ինչքան որ կարողացել եմ, ինչքան իմ հնարավորության սահմաններում եղել եմ այս մարդկանց ստողքում։ Ամեն մեկը ձեզ է հարցը տվեք, ինչ եք անում դուք այն պահին,
երբ որ նսեմ ասում են ձեր իսկ եկեղեցի։ Ինչ եք անում դուք այն պահին, երբ որ հոգևորականներին իջացում են մի հատ, չգիտեմ, շիշակի, սենց մակարդակի ու ասում են, «Էդ է ձեր հոգևորականը»։ Ինչ եք անում դուք, երբ որ հայրենիքը կտոր-կտոր տալիս են։ Ինչ եք անում դուք, երբ որ ասում են, որ պիտի հարմարվեք, գլուխներդ կախեք, թուրքն էլ թքի ձեր վրա։ Ինչ եք անում դուք, ամեն մեկը դա հարցը ձեզ տվեք։ Դա շատ կարևոր է։ Այս էլ իրար օգնող պիտի լինի Հայազգը, այս էլ իրար հաստող, ոչ թե ատող ու զզվող իրարից։ Հանրային մարդիկ և բլոգերներ, ձեր գովազդը եմ որ ասմա մեր անձրևով կտրե մի վարկյանով էլի, ու հետո նոր շառնակի գովազդ անել, վան թույն վիդյոները անել, յանի ոչ ման ձեր հայրենիքում չի կատարվում, մի բան եմ ուզում ասել, որ եթե պիտի նայենք գովազդատում պիտի հրաժարվի մեզանից, որ թե մենք հայրենիք ենք սիրում, հայրենիք համար ենք պայքարում, թե կեմ տենց գովազդատում վրա, ըտենց բիզնեսի վրա ու տենց անհայրենիքների վրա։ Մենք քայլում ենք այսպես ու փողոցում մարդիկ այսպես իրենց բեռնախցիկները բացած ջուր են բաժանում, ուտելիք են բաժանում, Տերը օրհնի բոլորիդ, ապրեք շատ։ Ու այսպես ամեն քայլափոխին։ Եթե ես ամբողջ կյանքում անգամ պայմանավորվեի Ասպրամի հետ, որ մենք այսպես անձրևի, կարկուտի միասի Սևանի մայրուղում քննարկենք իմ հիմա երեխաների եւ իր ապագա երեխաների ապագան հայրենիքում, ուզենք չէինք կարա պլանավորենք Ասպրամ ձեզ համար շատ խորհրդանշական է այս պահը, որովհետեւ մենք իրոք քիչ առաջ դա էինք քննարկում, որ սա առաքելություն է, սա ուխտ է։ Այո, այո, այս քայլը մեր հայրենատիրության ուխտն է, որ բռնել ենք, ու ես շատ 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 հպարտ եմ ու շատ պատիվն իմն է ամբողջությամբ, որ այսօր կողքիս կարմրացնում է ինձ, զգում եմ, զգում եմ, կարմրում եմ Ասպրամ ջան, կողքիս Հերոս Ստեփանյանի աղջիկն Ասպրամը շատ արժանապատիվ դին եմ, ես մեծագույն հպարտություն եմ զգում յուրաքանչյուր կնոջ, արժանապատիվ հայ կնոջ կատարած աշխատանքի։ Այս շարժումը, այս երթը անձի մասին չի, բացարձակ անձի մասին չի, ոչ էլ անձերի մասին է, ոչ էլ իրենց այդ անձերին, ինձ անձնապես կամ մեր բոլորը անձանց, նրանք ովքեր առաջի շարքի վրա են, առաջի շարքն ու վերջի շարքը նույնն են, ես որևէ կերպով չեմ ուզի, որ սա դառնա կուրքերի շարժում, սա կուրքերի շարժում չի, սա մարդկանց սրտերի մեջ արձանագրված են բոլոր տեսակի տառապանքների, նվաստացումների, ստորացումների, այդ բոլորից ազատվելու, վերականգնվելու մեղքի, վերականգնվելու և ինքնամաքրվելու, ինքնաճանաչողության և ինքնագնահատական ունենալու շարժումը, այնպես ինչպես հարազատ ու մաքուր։ Եսինչ սիրուն ու լավն եք բոլորը, սենց գունավոր քաղաքում նույնիսկ ոչ մեկ այսաց նամովը։ Սա ինչպես ասել եմ լայն, շատ լայն հասարակական հաշտության երթը, դեռ 4 տարի առաջ, 6 տարի առաջ եմ ասել այս մասին, եթե մեր կյանքը հաշտության օրակարգ չունեցավ, ամեն, մենք դժողքից էլ դժողքի մեջ կհայտնվենք, եւ այդպես էլ եղավ, եւ այդպես էլ եղավ, հակառակը քաոս, հակառակը սուտ, հակառակը խաբեություն, անընդհատ խաբեություն, մեզ մոլորեցնել, վախեցնել եւ այլն, չի լինելու այդպես։ Այս ամեն ինչը ինչ որ իմ մեջքի հետևում կատարում է, սա քուսակցության կռիվ չի, սա քաղաքականության կռիվ չի, ասեմ ավելին, աթոռին կռիվ չի, սա եկեղեցուն թույլ չտալու
ոտնահարելու խնդիրը։ Ու այդ կռիվը ես որպես հայ հավատավոր մարդ իրավունք չունեմ չանել։ Շատերը կգրեմ, որ Անահիտ Սարդարյանը Կրեմլի շպիոնն է։ Շատերը նաև կգրեմ, որ Անահիտ Սարդարյանը արևմուտքից կամ չգիտեմ որտեղից ստանում է պատվերներ։ Շատերը նաև կասեն, որ մենք ինչ-որ գումարներ ենք այստեղ ստացել։ Բայց ես իմ աստծո առաջ գիտեմ եւ կասեմ, որ ես քայլում եմ Սրբազանի կողքին, որովհետեւ հավատում եմ, որ եկեղեցին այսօր իրավունք չունի ուղղակի պարտվելու։ Եկեղեցին այսօր մենակ չպետք է մնա։ Ու եթե դուք վաղը տանել եք ձեր երեխաներին կնքելու նույն առաքելական եկեղեցուն, նույն հոգևորականին խնդրելու եք օրնելու ձեր ընտանիքը, ուրեմն այսօր պարտավոր եք լինել այստեղ Սրբազանի կողքին։ Այդքան բան, մի կուսակցականացրեք ու խառնեք սաղիրը։ Նոր մի արդյունք ասում է Անահիտ ջան, իշխանական ռոպագանդայը նշվում է, որ դու Կրեմլի շպիոն ես, ձեզով է վարձակալել Պեսկովը թե Պուտինը, իշխանը չէ իշխան Պեսկովը, ասի Պուտինը, ճիշտ են, չէ արել։ Եվ փառաբանության ցն արժանի արա զամենայն հավատացյալս անվանդ քում սրբո